Չէ։ Հա, молодец։ Հասկանալի էր։ Հա։ Մեկ է թալել բան, Կանադա, Ռուսաստան, Շվեդիա, Ֆինլանդիա, սրանք Ամերիկա։ Ահա, տղեկ շատ, նայեք։ Մի հատ եկեք ընդհանուր div ունենանք, class-ը կտանք boxes։ Սա իրականում այդքան էական նշանակություն չունի։ Հիմի նայ, ես հարցեմ նորից։ Հա։ Հիմի որ նայ, ֆունկցիային ես փոփոխել գույն եմ տվել, div-երի պահով էր։ Հիմի ոնց ես այնպես տամ, որ հասկանալի լինի սաղին։ Փոփոխել գույնը որ կարդաս, հա, հայերի համար հասկանալի է, բայց մնացածի համար հասկանալի չի։ Ֆունկցիայի անունը change color։ Հա, в общем, անգլերենով լրիվ նույնը բառացի, բառացի գցի բերե որ հայերենով եթե գիտես ինչ ես գրում, բերե ոչիկով գրի, թող անգլերեն թարգմանի։ Մեկ, երկու։ Կախված JavaScript-ի մեծացած փոքրատարը, ես արդեն որոշում։ Всё, հասկացա։ Հերթով իջնում ենք։ Որտեւ 1, 2 Գուրգեն ջան, մեկը կջրգես, որ արդեն լիքը անգլերեն բառ ես սովորում։ Արդեն դες լիքը բան խորք չի լինի։ Ես տենց եմ սովորել, տղեկ, անգլերենի մեծ պաշար, ասես, ինչքան որ գիտեմ, մեծ մասամբ հենց այդպես խոսքի ռուսերեն էի գրում, անգլերեն թարգմանում էր, բայց մեկ երկու ջրգե որ անգլերեն տառում, հայերեն բառեր վերում փոփոխել գույնը։ Ահա, հիմա նայեք, մի քանի հատ div պիտի սարքենք։ Սաղին տանք, ինչ էր ասում, բան, color box, չէ՞։ Հա, ցես մի քանի հատ div պիտի սարքենք, ճիշտ է։ Երկար։ Տիկ, նայ, հիմի կամ ես կարամ class սարքեմ, color box, ու բոլորին տամ գրեթե նույն հատկությունները, չէ՞ Վարուժ։ Օրինակ, տալիս ենք width-ը 200 պիքսել, height-ը, օրինակ, 200 պիքսել, border-ը 1 պիքսել, solid black, ու border radius-ն մի փոքր սիրում եմ, 10 պիքսել։ HTML-ի մեջ CSS-ի կոդը style-ով կոդը։ Հա։ Ես այդ եք անում, այն մյուս խնդրի մեջ, բայց դա իրականում պարտադիր չի ու вообще ցանկալի չի, էլի։ Դեպքեր կա, պրոստը բալեր չեմ, դա անխուսափելի է։ Որտեվ, չգիտեմ, օրինակ, տես, dynamic for պիտի ֆրազ color, փոխես բան, տիկ ջան, այդ ամեն ինչը չես կարող class-ով անես, էլի։ Չի, ինչ իմանաս։ Այն օրը մի հատ խնդիր լուծեցինք, չէ՞, տենց որ, տենց եկավ, որ ախպեր, class list-ով չենք կարող անենք, ձև չկա, էլի։ Չեմ հիշում ինչ խնդիր էր, բայց հիշում եմ, որ լավ համոզել է։ Color box-ին 100-ը 100-ի վրա սարքեցի, դա ես ինչ բան չունի դա։ Հիմի, սրա դեպքում, տղեկ, եկեք սենց անեմ։ Հա, ղարալ։ Եկել են էլի Արցախը փրկել։ Boxes-ի մեջի։ Բայց մի քիչ էլ բան չտա, որ առանձնանա։ Կարանք իրականում, ես գիտեք ինչ էի մտածում, вообще այս box-ին, boxes-ին flex անել, չէ՞, Վալեր։ Ահա, display flex տամ ու gap տամ, չէ՞, տիկ, gap-ը ինչ էր անում։ Հա, margin-ը պրոստը մի ջուրի ձևի։ Ինքը ավտոմատ անում մի բան, չէ՞։ Всё, աշխատեց։ Էս էլ սենց, եղբայր ջան։ Gap-ը տվինք, հիմա անգույն բաները, կուբիկները։ Եկեք մի քանի հատ class սարքեմ, թե class չսարքեմ, տիկ կարող եմ սենց տամ։ Հələ select-ից սարքենք, մեկից գույնը տանք, տեխնիկ ու վերջում։ Էսի զուտ նայ, սենց բանով անեմ, Վալեր ջան, գիտես ինչի։ Ոնց ասեմ, ասեմ boxes-ի մեջի color box-երը։ Boxes-ի մեջի color box-ը, որը որ հանդիսանում է այնտեղ չէ այդ։ Տես, որտեղ ասում եմ մի քանի հատ գունավոր բան, չէ՞։ Նայ, առաջինի background color-ը կտանք aqua։ Всё, տիկ ջան, սենց կարանք լիքը լցենք։ 2, 3, 4 հատ։ Всё, այսպես սաղին տարբեր գույներ կտամ։ Սենց ճիշտ չի, Գուրգեն ջան։ Կոկիկ է, էլի, ճիշտ է, ծրագրավորողի տեսանկյունից սա արդեն կոկիկ բան տարավ։ Քանի հատ է, 4 հատ է, всё։ 4 հատ սարքեցինք, background color aqua, բայց Չէ։ Սա մեկ գույնը չէ։ Չէ, որ Ասում եմ երկրորդն է տարբեր գույներ։ Հա, ասում եմ մի քանի գունավոր, դա մինչև ից է։ Հա, ես սա մի գույն կապ դրել, փոխել եմ դերի դրա համար։ Չէ, դե ես ինչ Ոսկի ինտերնետ վերջնա Արդեն CSS-ով հաստատ չես անում։ Հաստատ CSS-ով չես անում, էլ։ JS։ Որտեւ եթե տենց դինամիկ փոխվող բան ունես, գույներ ունես, բան, վсё, դա CSS-ի մաս։ Ուրիշ բան, Վալեր ջան, դու եթե դու իմանաս միշտ օրինակ 10-ը տա, հələ ինչ որտեղ կարելի է ախպեր մտածել, կարող է CSS-ով տա։ Հա։ Չես անել, հաստատ չես անել։ Background color-ը, լավ, սրանը, բան, ռոզը մալինովի ոնց է գրվում, rosy brown։ Հա։ Էս էս բան։ Հիմա մի հատ կլաս կսարքենք, Վալեր ջան, նախօրոք։ Անունը կդնենք selected, հա, տենց էլ է։ Հա։ Տիկ ջան, ի՞նչ է նշանակում selected, вообще սխալ արեցի։ Պիտի գրեի boxes-ների մեջ կա մի հատ selected, տես միշտ պիտի ճանապարհը ճիշտ դնես, չէ՞։ Աբես, այն օրինակի համար background ինչ որ գույնը չի փոխել, ես ուղղակի selected էի դրել։ Հեշտ է։ Չէ, selected, չէ, միշտ տարբեր։ Նկատի ունի CSS-ներ մոռացել գրել, հա՞։ CSS-ներ մոռացել։ Հիմա ինչ տարբերություն box-ի միջի selected, թե get selected, մեկը կլասը կլաս։ Box-ի մեջ Տարերը вообще CSS-ի մեջ որ չէր գրել selected կլասը։ Հա։ Չէ, դա քո կլասն է, Վալեր ջան, ինչ ուզես կդնես։ Ահա։ Ջան, box-ի մեջ selected է։ Գնացինք JS։ Color boxes։ Նա ֆունկցիա ենք սարքում, չէ՞ տիկ։ Վալեր ջան, որ ֆունկցիան սարքեցինք, անի ես սկզբից է գնամ սա button-ները վերև։ Բայց Չէ։ Դե բանը div-երը, մեկ է div-ը վերևը չտան։ Հեսա, միանգամից վերցնում buttons եմ գրել divs։ Սա div-երը պիտի get անենք, չէ՞, վերցնենք։ Հա, չէ, div փոփոխականը վերևը չլինի, ֆունկցիայի մեջ լինի, թե վերևը լինի։ Ֆունկցիայի մեջ color boxes-ը մի հատ ֆունկցիա է, որը որ մենակ պատասխանատու է այդ կուբիկների համար։ Հա։ Query selector all, չէ, Վալեր։ Ինչ էի գրել, գրել էի boxes-ի մեջի։ Ինչ է։ Boxes-ի մեջի ինչ։ Color, ինչ էր color box։ Այս։ Էսենց չէր։ Divs-ի վրա for-ից ենք ծռում։ Ինչ ենք ասում, Վալեր ջան, ասում ենք div, չէ՞։ Լեպիկ դնում։ Всё, ամեն div-ի վրա կանամ add event listener ավելացնում։ Չէ՞ տիկ։ Ջան։ Բայց այս Հա։ Սրա պատճառով սխալ չի։ Պիտի անենք, որ սա բանը։ Սա Սա տալու է։ Օրը գրել է, օրը գրել է։ Բան կար, բայց Օրը գրել ենք մի հատ արի։ Նայ, ես ինչ եմ ասել, իրան ասել եմ boxes-ի մեջ անմիջապես ինչքան color box կա տուր։ Էդի query selector all-ի միջոցով էլ։ Հա, օքեյ։ Ահա։ Ինչն էիր ասում ֆունկցիայի մասով, որ հա։ Տղեկ, լավ, եկեք հələ շատ բան չեմ անում։ Գրում եմ պրոստը նախ ստեղ toggle պետք չի իրականում։ Ստեղ մի հատ sense ֆունկցիա է պետք։ Add ենք անում։ Ոչ, չեմ, չի ասում class list։ Class list-ը քանի հատ մեթոդ ուներ, Վալեր ջան։ 4։ Ո՞նք է։ Այդ բանը։ Add-ը ավելցնում։ Այստեղ ես օգտագործած էլի, Ջնջել է, remove-ը։ Մեկ էլ contains, որ Contains-ը ստուգելու համար։ Toggle-ը չատելն էր, որ ինքը իրան անում էր։ Տիկ որ toggle-ը ջնջեմ, ո՞նց կլուծես։ Դու ասեն toggle-ը կորել է, կորել է։ Կամ Այսինքն պայմանով, չէ՞, contains ադարա ինքս ջանում, սկզբից լիստուգես եթե կա, եթե չկա։ Եթե կա, էս արա, եթե չկա։ Այո, այսինքն էս որ թող գլե չլներ, մի ես միշտ կլներ, հա։ Ну просто երկու ավել։ Հա, բա։ Всё, div-ին class list-ով add անեմ selected-ը, չէ՞։ Գնացինք։ Չավելցավ։ Որ ֆունկցիան կանչեմ, կավելնա։ Չէ, աշխատում, տվեք գրած։ Հեսա աշխատում է։ Ուրեմն նայեք, տղեկ։ Երբ որ սենց ավելի կոնկրետ գույներ ա տված, տեսար ինչ եղավ Գուրգեն CSS-ում։ Չջնջվա՞։ Չջնջվա, selected-ի վաղ yellow-ն տվել եմ, բայց քանի որ ինքը ավելի իրան հոգեհարազատ գույն ունի, Վալեր ջան, նա չվերցրեց էս երկրորդ գույնը։ Բարձր է ցածր է։ Կամ է կարող է էս կետ բաները, բաց առանձին կետ selected-ով չի բան ունի։ Ոչ մի ձև չի աշխատել։ Այստեղ մի հատ կարևոր բան կա, որ պիտի տամ։ Պիտի CSS-ին հասկացնես, որ սա ավելի կարևոր է։ Important չեք հիշում CSS-ից։ Important չէ։ Չեմ ասել։ Ասած կա, ասած։ Այս important-ը նշանակում է ոնց որ կարևորություն տուր սրան։ Հա? Important вообще հենց կարևորություն բառն է, էլի։ Բայց ինչու՞ նշանը։ Այդ տենց է ինքը։ Հա։ Իրա ձևն է տենց էլ։ Հա, նայել տիկ չէ։ Հիմի եթե ինքը գծի կախաշվեր են Յանի։ Ես մի բան հարցնեմ արդեն։ Հիմի որ մենք JavaScript-ով style-ով կպե գրել ենք ինչ-որ բան, բայց CSS-ի մեջը import ենք գրել, ինքը առաջները Imported-ն է, всё։ Imported-ն է, նոր նիկա։ Հիմա նայ, հոп աշխատավ արդեն։ Գիտես խի Վալեր ջան, որտեղ նայ արդեն important-ը օգնեց ինձ։ Այսինքն important ինչ է, ինքը թողնալ հանգիստ է, հա։ Եթե սրան է important տված ելներ տիկ, բնականաբար ես էր աշխատել։ Այո, բայց այդ բանը չի խառնելու, նրա այս important-ը նրա։ Հա, պետք է դու ուշադիր լինես։ Այսինքն ցանկացած տեղ մենք կրնանք important։ Այո, любой հատկության դեմ, հա, կապ չունի color-ը, թե ինչա, просто պրաբել այդ important բառը ու всё։ Բայց ավելի լավ չէ։ Սրա տեղը գրեինք օրինակ բան։ Գրեի անուն չէ։ Այն toggle։ Այդ add-ի տեղը toggle դնի։ Ինչի տեղը։ Ամեն անգամ փոխել։ Չէ, տեսակ ասեմ ինչի չէ։ Այս important-ի մասը պարզ էր։ Ահա։ Ամեն անգամ կլիկ անում, ինքը փոխում է։ Նայ, հիմի խնդիրը ինչն է։ Տիկ, ես սրան կլիկ արեցի դեղին դառավ։ Հիմի ես սրան որ կլիկ անեմ, էսի պետք է դեղին դառնա, էսի հետ գա իրա գույնի։ Սրան կլիկ անեմ, Այդ է բանը, միտքը Հա։ այս խնդրի։ Ինքը պետք է հետ գա։ Այսինքն նայ, ինչ գույն ա եղել դերնից։ Էս կապույտն ա, թե չգիտեմ, գալուվոյ գույն։ Հա, Որ կլիկ անեմ, ուրիշին կլիկ անեմ, Վալեր ջան։ Հիմի նայ, սա դեղին են դառնում։ Բայց չպետք է սա դեղին դառնա։ Այսինքն մի հատ բան պահենք, այնտեղ քանակ պահենք, քանակը դառավ երկուս, նո, պլյուս պլյուս կլինի, հա։ Չէ, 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 ինչ գործ ունի։ Այնտեղ մեր պահանջում են ինդեքսեր։ Ինդեքսը նայ, եթե ընտրված Հա։ Գիտեմ։ Էդ է էլի խնդիրը։ Էդ է, որ նայ ակտիվ ու ոչ ակտիվի պահում։ Նայեք։ Որ ինքը գրել ընտրվածը կամ ընտրված։ Այդ դրան հələ կհասնենք, հա։ I mean, Գուրգեն ջան, մեր առաջի խնդիրը այն է, որ լուծենք այնպես, որ այս դեղինը չմնա։ Всё, էսի մնաց։ Բայց Վալեր ջան, ինչ եմ ասում, ասում եմ, եղբայր, երբ որ քո վրա կլիկ կանեմ, ասում եմ, չգիտեմ դու ով ես, հա։ Ասում եմ, я не знаю, кто ты, воин։ Բայց եթե քո վրա կլիկ արեցին, ասում եմ, կգնաս հատ-հատ սաղի վրից կջնջես selected կլասը, նոր կավելացնես այն div-ի վրա, որը որ այս բան կտսրել։ Նայ, Գուրգեն ջան, ամեն անգամ ոնց որ թազուց պետք է սկսես։ Այսինքն Դի մաքրես դու եղած։ Դի այս for each-ի մեջ մատ ինդեքսը, երկրորդ փոփոխական ինդեքսն ենք պահում, այս Div կես class list-ը քառակուսի փակից ինդեքսով ենք կանչում։ Չէ։ Մի պետք է ես for each գրեմ ընդհանուր։ Հա, գրում ենք for each, for each մեջ էդի անում ենք remove, սրա հետո for each պլյուս բան ենք անում։ Էս for each-ը գիտեք ինչ է, տղեկ, էս ինչ for each է։ Էսի մի անգամ է աշխատում։ Հա։ Այդ event-ները տադ անում, Վсё, ու բրց, ինքը էլ երբեք չի աշխատելու։ Հա, վсё։ Այ մեջը, Վալեր ջան, ես հիմա մի հատ ուրիշ for կգրեմ։ Ես for each remove ենք անում։ Այսինքն նայ, մինչև ամեն ինչը, ասում եմ հարգելիս, նորից գրում եմ div։ Ասում եմ հարգելիս, մի հատ class list-ից, Վալեր ջան, ոչ toggle, ոչ պրյամո remove արա, любой selected։ Չէ՞, ես պետք է մաքրեմ իմ աշխատանքային տարածքը։ Տիկ ջան, ինչ արեցի, ես բոլորը ջնջեցի for each-ով նորից։ Չշփոթեք, այս for each-ը, Վալեր ջան, աշխատելու է любой քլիքի վաղտ, любой div-ի վրա քլիկ ես անում, ես սաղի վրա ֆռալու եմ։ Այս for each-ը ուրիշ է, սա մի անգամ է աշխատել, երբ որ դու կանչել ես color box-ից class, ֆունկցիա։ Չէ՞։ Հա։ Գուրգեն ջան, երբ որ մաքրեցի, վերջացրեցի, այդ վաղտ ես իրավունք ունեմ արդեն ավելացնելու այս նոր div-ի վրա, չէ, իմ div-ի վրա, արի սա բան գրեմ։ Արի, որպեսզի սրանք չխառնվեն։ Old կամ չգրեմ, գրում եմ new div։ New div-ի վրա, հա, որպեսզի այս կտորները իրարից տարբերեք։ Էս ինչ div է, Վալեր ջան, այն div-ն է, որի վրա քլիկ են, չի՞ արել։ Հա։ Գուրգեն ջան, հիմա կաշխատի։ Եղավ։ Ինչի հաշվին եղավ, Տիկ ջան, որ ես գնացի ֆռացի, բոլորը ջնջեցի։ Երկրորդ լուծում, որ անիմաստ for each չֆռա։ Active div փոփոխական ենք պահում մի հատ, չէ՞, Վալեր ջան։ Let-ով, չէ՞, Տիկ, որը որ նույնիսկ արժեք չունի, չէ՞։ Ուրեմն, եթե ինչ-որ մեկը կհամարձակվի քլիկ անի ձեր div-ի վրա, active div-ը կդառնա այս մեր div-ը։ Պահեց, Տիկ ջան, փոփոխականի մեջ։ Հա։ Հիմա արի ինչ է ստացվում, որ ամեն անգամ ինչ-որ մեկի վրա քլիկ անելուց, ես ամենավերջի քլիկ եղած div-ը պահում եմ փոփոխականի մեջ։ Հա։ Հա։ Ուզում ես վերջում Դե դրա դեռ պրինցիպի active div get add-ն լիսնում, ինչ add-ն լիսնում։ Որ այն մյուսի վրա, որ քլիկ արել դրա վրա։ Չէ, մի խառնեք։ Իմ քլիկի listener-ը մի հոգի է։ Մի ֆունկցիա պետք է աշխատի, Գուրգեն ջան։ Այդ մի ֆունկցիան է, մնացած ուրիշ ֆունկցիա քեզի պետք չի։ Ինչ պետք է անես, ասես եթե գոյություն ունի ինչ որ active div, որը որ այս պահին ակտիվ է, Ատանես հենց select։ Remove պետք է անես։ Remove անես select։ Չէ, Վալեր։ Ինչ արեցի, դիք ասում եմ, եղբայր, ասում եմ, եթե դու գոյություն ունես այս պահին ինչ որ մեկը, ուրեմն remove արա այդ դրա վրից։ Ես էլ ցիկլ չֆռացի, Վալեր ջան։ Կարող է 40 հատ ուներ։ Ինչի 40 հատի վրա տիկ for each ֆռամ, եթե ես կարամ, օրինակ, պրոստը պահեմ վերջինը ով էր։ Չէ՞։ Կոպիտ ասած, ախպեր, ոնց որ պատկերացրեք, այսքանով էս մի սենյակում ենք, ապրում խոսքի։ Մեկի մոտ մի հատ բանալի ունենք։ Տիկ ջան, ես եթե քեզ բանալին տամ, հաջորդ անգամ, երբ որ օրինակի համար Վալեր ասի, ախպեր, ամենավերջինը ես եմ դուրս գալու, հիմա ես պիտի գտնեմ, որ քո մոտ է բանալին, որ ամեն անգամ չֆռամ, ախպեր, ասեմ Գուրգեն ջան, քո մոտ է, ասի չէ, ասեմ Տիկ ջան, քո մոտ է, Վալեր ջան, քո մոտ է։ Ախպեր, մի անգամից Տիկ ջան, չգիտեմ, կոպիտ եմ ասում, մոտս մի հատ կգրեմ մի տեղ, որ Տիկոյին եմ վերջինը տվել, ախպեր, որ Վալերը հարցնի, ախպեր, բանալին ուր է, այսօր ես եմ վերջինը ելնում, կգամ մի անգամից Տիկոյից կասեմ տուր։ Նույնը ստեղ արեցի։ Ես ոչ թե գնացի սկսացի Գուրգեն ջան, սաղ էլեմենտների վրա ֆռալ, ասել remove եղեք selected-ները, կարող այդ մարդը չուներ է։ Հա, по-любому դրանից վատ բան չեղավ, Վալեր ջան, ոչ մեկին ոչ մի վնաս չեղավ։ Բայց անիմաստ for էր։ Բայց այս դեպքում պահեցի ուղղակի։ Ջան։ Class չգրե։ Վայ, հա, ինչ պիտի անի։ Class list-ից remove արի, ստեղ էլ արդեն active div-ը, չէ, Վալեր ջան։ Դու բանալին տալիս ես արդեն այս թազա կտորած div-ին, չէ՞, Տիկ։ Ահա, ուրեմն պիտի active div փոփոխական փոխի իր արժեքը։ Ահա, div-ի, current div-ի, այս կոնկրետ այս մի div-ի class list-ը պիտի դառնա selected։ Ահա։ Նայ, հիմա active բանը, div-ը դառավ էսի, Գուրգեն ջան։ Երկրորդ անգամ քլիկ արի սրան, ինչ արեց, ասեց, ախպեր, ով էր այն ակտիվը։ Չէ՞։ Ասեց, Դիկ ջան, ստեղ հարցրեց, ասեց, ախպեր, կար իզնից առաջ ինչ-որ մեկը։ Ասեց, հա, ոչ չկար, ախպեր։ Ասեց, դե եթե կար, ուրեմն ջնջեվա դա։ Պրինցիպի Արդեն ես եմ, ջոգիր, սենց այդ մտքով։ Հիմի որ քլիկ եմ անում, Վալեր ջան, այն if-ի մեջ չի մտնելու առաջի քլիկի վաղ, որտեղ մինչև այդ ոչ մեկի վրա ես քլիկ չէի անում։ Հոպա։ Հա? Առաջի անգամ այս if-ը երբևիցե չի աշխատելու այս։ Որտեղ չկա։ Հա, իսկ երկրորդ, երրորդ անգամները արդեն կաշխատի։ Հոպա։ Լավ չի։ По-любому առաջինից պետք է չաշխատի, քանի որ Հա, դե նորմալ է, որտեղ չկա, ես դրա համար ստուգեցի, արդյոք ուրիշ երկրորդ անգամ որ սխմեցի ինչ-որ բանի վրա, նոր բանից ակտիվ արժեք կունենա, եթե արժեքը բավարար պայմանին դեմ, հիմա կաշխատի։ So, այն բանը արդեն ըստ սրա երկրորդը դրվի ակտիվության, ոչ ակտիվության պահ։ Բայց խոսքից է այս բանը սրարությունը ոնց ավելի ճիշտ այս ձևով անենք, այս for each։ Սենց չէ։ Սենց, միանշանակ սենց։ Որտեղ դու մաքսիմալ քիչ ես cycle for-ում, չէ՞։ Ալխի։ Հա? Չէ, այս ես ինչ շատ աշխատել։ Սենց շատ լավ է, սենց շատ թեթև կաշխատի։ Ահա։ Էսի մեկ, Պալոս ջան, ինչ էր ուզում տաբավեշնի հետի մեզնից։ Հիմա բան պահենք, անինչը, պեկան, ինչ թեք պահենք, տենաս նորի վրա ես, սխմել թե չես։ Տղեկ, տեսեք, ես արդեն մինչև այդ պահել եմ ակտիվ div-ը։ Ես պարամո div-ին եմ պահել, Գուրգեն։ Հա։ Արդեն հենց էլեմենտն եմ պահել։ Հիմի մի հատ p պետք է սարքեմ, չէ՞ ստեղ։ P կլասը տամ info կամ ID-ն տամ info, չէ՞։ Ինչ պետք է անենք, Պալոս ջան, գանք ամեն քլիկի ժամանակ, չէ՞։ Text content-ը, հա, սրա Պրոստ ասենք ինը HTML հավասար է div-ին։ Էսի Սա չէ, բան, ակտիվ div։ Constant information div, չէ՞։ Information Բայց առաջի անգամ հեչ բան չի տալու քեզի հետ։ Ոնց, այդպես միշտ կա։ Հա, չէ, պեն միշտ կա, բայց առաջի անգամ որ դու քլիկ արեցի, ինքը ակտիվ div-ը բանը, ոչ բան։ Ոնց է ոչ բան, մի անգամ եթե քլիկ արиш, սա ինքը կա։ Հա։ Չէ՞։ Ահա, այդ քլիկ արել, գենի վերև նոր կտա։ Հա, Information part-ի Text content-ը get text content-ը հավասար։ Ինչ էր ուզում գրեինք մենք։ Չկամ էլ որ div-ն է ակտիվ, տենց որ ուզում։ Ա, մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Այսինքն որ սխում ես, թե որ երրորդն է, որ ինդեքսն է, այն վերևի Ես սխալ արեցի։ Հա, այդ for each-ի մեջ ինդեքս պահենք։ Ինքը գիտես ինչ է ասում, ասում է տուփերի ներքևի մասում ավելացրու p տար, որտեղ գրվում է ընտրված է կամ Ուրեմն նա, ես խնդիրը իրականում ես այն մասով եմ սխալվել, որ երկիմաստ է։ Հանուկան ստուդենտ եթե կլասը select տա, то մի այս կոմպյուտեր դառնաց էլի։ Կամ սենց պետք է անեմ, Տիկ ջան, ամեն մեկի տակը սարքեմ, չէ՞։ Ամեն մեկի տակը դնեմ։ Կամ մի հատ օֆիս սարքել։ Կամ մի հատ օֆիս սարքել։ Ամենը մի հատ օֆիս սարքել։ Okay, եկեք արի օֆիս սարքենք։ Բանադրեն կա, որ փոխի դառնա։ Ինչ ասենք, Տիկ ջան, ասենք div։ Չէ, div չէ։ Information part-ի, չէ՞։ Բալոս ջան, text content-ը։ Text content-ը հավասար է, այնտեղ մատ index տուր, Div։ առաջի for each-ի մեջը։ Ես ուրիշ բան եմ ուզում, եթե օքշի է div-ը, դիսե ուրեմն մի հատ պիտի գրեմ։ Հա։ Div-ի Ինդեքս ես տալի ինտեղ, նայ, այնտեղ ասում է, թե որն է Գրի ընտրված է կամ ընտրված չէ։ Ընտրվածը select Իրա ուզածը գիտես ինչն է։ Կլասը, չէ՞։ Իրա ուզածը գիտես ինչն է, որ ես любой div-ի տակ միշտ գրած է, լի ընտրված է, ընտրված չէ, ընտրված է, ընտրված չէ։ Ահա, հասկացա։ Դե պրինցիպի Ալի մեջ է գրել։ Կոնկրետ Հա, դե սա գրել։ Ալի մեջ է գրել։ Առանց Ստեղ։ պետք է գրեմ պրոստ։ То даже իրա մեջ կգրեմ։ Հա, տղեկ։ Ну, կարամ P անեմ մեջ, բայց որ ավելի հեշտացնեմ, էլի։ Կարող եմ մեջը գրել միանգամից։ Գիտես ինչ կանենք, Տիկ։ Կասենք div ջան, քո text content-ը հավասար է ընտրված է, չէ՞։ Բա նախորդին ինչ պիտի անեինք, Պավել ջան։ Գրել ընտրված։ Նախորդինի տեքստն հետ պիտի փոխենք, չէ՞, active div-ի։ Չէ, տիկ ջան, ասենք ընտրված չէ։ Բայց հա։ Պետք է margin կողմը Բայց եսի նայ սխալ արինք ինչ իմաստով։ Padding, չէ՞։ Padding։ 10 պիքսել տանք, որ չէ։ Հա, չէ, margin padding, հա, չէ։ Դաժե կողքերից էլ կարող է։ Կարող է գրեք text content-ը center բռնել։ Կողքերից էլ կարող։ Էս չէ շուտով։ Padding չտա։ Դու option ես, box-ի սիսեմ տվի ես։ Դու box քո բանի դրտա։ Ահա ես բանի։ Բոլոր box-ին դրտա։ Box-ին է դու դրել, Բայց սրանց Zavasco-ի տեքստը ընտրված չէ, կամ նայ Գուրգեն ջան, որպեսզի ես չգամ հատատս այդ նույն տեքստը գրեմ, ալր ջան, երբ որ for each-ով ֆռում ես ու add event listener ես անում, մինչև այդ իսկ ի՞նչն է քեզի խանգարում, որ գրես div-ի get text content-ը։ Բայց ինքը իրան ավտոմատ գիտե, չէ՞, ներքև վերև բանից։ Հա, բանը չես դրա, հաշվի։ Գաղտնի չես դրա։ Չգիտեմ, բայց ինչ-որ հայերեն տարբերություն։ Պես մտածեց։ Հələ կնայեմ։ Ընտրված չընտրվածը, եթե չի ընտրված վերև կարած սա։ Որ ընտրվածը նա ինչ-որ բանում տարբերություն։ iPhone-ից է։ Այսինքն, որ ընտրված է վերև։ Հա, հա։ Ինչ որ կլասի հարց է եղել, բայց։ Հա։ Ահա այդ margin padding-ի այդ վերև ներքև է։ Չես դու Տեսա՞ք ինչ արի, տղեկ։ For ֆրացի, նայ, Վալեր ջան, HTML-ում ոչ մեկին հիմի տեքստ տված չի։ Երբ որ add event listener էի անում, սաղի text content-ը տվի ընտրված չէ։ Հետո քլիքի վախտ ինչ արեց, ասի, եթե active div կա, իրա տեքստը սարքի հետ ընտրված չէ։ Ասի, իսկ ով որ արդեն ընտրված է, գրի ընտրված է։ Գալիս ենք, սաղ ընտրված չէ։ Էսի ընտրված է։ Ընտրված է, էսի հետ փոխվավ։ Վերջինը։ Կտստում վրան, ընտրված է, նախորդինի տեքստը հետ փոխվավ, չէ՞, Վալեր։ Աշխատավ։ Իտոգում ինչ արեցի, մենակ active index-ը պահեցի։ Չէ՞։ Էս էր իտոգում ուզում էլի ինքը մեզանից, չէ՞։ Ըստ դրա երկրորդը, հա, ես ուզում ես այդ պահը, ես ուրիշ ձև էի բանում։ Էմի լրացուցիչը ինչ ասում։ Լրացուցիչը պրոստը գրես div get class-ից, քեզ թողում border spacing։ Բայց Այսինքն, բանի մեջ է։ Get border։ Հա։ Չէ՞։ Կլասը ունի։ Ինչ պիտի անի border-ը։ Մի բանը հասցնի, անունը, այդ տողը հասցնի։ Բանը, border։ Հա, այդ բանը, այդ գիծը հասցնի border։ Ոսկի 5 պիքսել solid black թողել ենք, չէ՞։ Ահա։ Դիք ասում էր, երբ որ մի հատ button ունես ստեղ, հա, հավելյալ է դեր ասում։ Toggle borders, չէ՞։ Երբ որ քլիկ ես անում, թող հա բանը, button-ի վրա քլիկ ես անում, թող այդ բանը աշխատի։ Ուրեմն, գրում եմ, ասում եմ, հարգելի button, չէ՞։ Կամ տակից միանգամից, տղեկ, նայեք, պարտադիր չի միշտ գրես constant border button-ը, չէ՞։ Հավասար document get element by ID of կարամանը, Տակից գնում եմ button, border button add event listener, click, Ինչ պիտի անեն։ Պիտի գնանք, Տիկ ջան, մեկ ալ նորից div-երի վրա for ֆռենք։ Չէ՞։ Չէ, div get class list։ Չէ, հա, class list toggle։ Toggle մեկ է բանը, անուն չէ, border։ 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 Border-ավոր, էլի ոնց որ ասես, էլի։ Հա, չէ։ Վալեր ջան, ինչ էի ուզում ասի։ Տղեկ, պարտադիր չի միշտ էս փոփոխականի վերագրենք, կարելի է սենց է գրած։ Միանգամից։ Հա։ Էսի զուտ փոփոխական մեջ եմ ես պահում, որ ավելի, չգիտեմ, կարող է ավելի հարմար է կարդալուց կամ չգիտեմ, հարմարության հարց է, էլի։ Բայց հիմի նայ, որ հետո Եթե հետո պետք եղավ քեզի, նորից պիտի find անես, բայց էսենց դեպքերում գիտես, երբ ասես բաները պետք։ Երբ որ գիտես, որ հաստատ երկրորդ անգամ այդ button-ին դու ձեռ չես տա։ Չէ, պրոստը փոփոխականի վերագրել են, ես որ երկրորդ անգամ օգտագործես, դու չգիտես ինչ բան վերագրես, որ էլի պետք է այդ button-ը քեզի ուրիշ բանի համար։ Դու Էդ եմ ասում, քանի ոնց որ այս պահին գիտես, որ մի հատ քլիքի համար է ինքը, կարաս հանգիստ ճոպցնես սենց էդ։ Հա։ Բալը ջան, պարզել ես։ Okay։ Իրականում ես գիտեմ, որ ես, ահա, հələ։ Օպա։ Հա։ Հա, սա այնտեղ մի քիչ ուրիշ ձևի է, ու սրա պես է ասում, որ բան արեք, բան ինչ է։ Ну, որ իրենք տեսնում ես, որ օբյեկտը տենց է ասում։ Ահա։ Թող տնի հանի, թող տնի։ Այսպէս վերևում ավելացրեք կոճակ։ Եթե կա, մնա, եթե չկա, հանի։ Տենց էլ Չերեցեք, բայց ամեն մեկի վերևն ա ուզում։ Հա, եթե կա, ցույց տա սև եզրագիծ, եթե չկա, հանի։ Բայց Ընտրված կամ ընտրվածի չէ։ Կորում է։ Չի ասում այստեղ ընտրվածի կամ ոչ ընտրվածի։ Չէ, բան, նայ, այստեղ ասում է, եթե կա, ցույց տա սև եզրագիծ, եթե չկա, հանի։ Հիսա։ Նայես, նույնն է, որ պրոստը դեմից ես պրոստը border եմ տվել։ Հա։ Ես կարամ ես border-ը խոսքի հանեմ այստեղից։ Հա, սենց մի բան է ասած։ Չկա, հանի, եթե կա, Չէ, եթե չկա, դիր, եթե Եթե չկա, հանի, ախպեր։ Ոնց հանի, որ չկա։ Հեսա հան։ Ոնց այդպես է գրած։ Նայ, կարդա, ախպեր։ Եթե չկա, հանի։ Դուք որտեղ եք կարդում։ Այն ամենավերջի բանն է սխալ գրած։ Ասում է, եթե կա, ցույց տա սև եզրագիծ։ Հա, լավ, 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 օքեյ, հա, թարս է գրած։ Հա, սխալ է գրած։ Հա։ Հա, զուտ թարս է գրած։ Ահա, բայց էս էր էլի դոգում, չէ՞։ Ահա, երկրորդը ինչ ասում։ Երկրորդ խնդիրը գնացեք։ Երկրորդը նույն էս է։ Պրոստը button-ների, կոճակների պահ։ Точно էս է։ Պրոստը դեռ բան է։ Ստայլը պիտի քո background քո Ես երրորդն եմ։ Դեռ նույն ձևի է։ Առաջին երկու հարցը բայց երրորդ հարցը քիչ։ Ակտիվ կոճակ ունի սպիտակ տեքստ և մութ եզրագիծ։ Էդին, էդ երրորդի հետ ես թե։ Առաջ դրանք երրորդը։ Հա, բայց ես երկրորդը չեմ անի, տրեք, նույն բանն է։ Երկրորդը նույն, точно նույն բանն է։ Նա, երկրորդը նույն բանն է։ Պրոստը միակ տարբերությամբ, որ ստայլը background color-ը է։ Երի վրա ալերում լիստ եմ։ Երրորդը։ Հա։ Հələ հեսա կարդամ։ Տղեկ, նայեք, էլ չեմ ջնջելու խնդիրը, թող մնա։ Տակից կավելացնեմ նոր function։ Դե որ այդ այդ highlight-ը բակեն։ Երրորդ խնդիրն եմ անում։ Լուսավոր։ Նայ, այն մի խնդիրը թողեցի, առաջ։ Երրորդ խնդիրը, բայց ոչ գետը։ Ես ասում անենք։ Հա, վերջին բանը, առաջի երկրորդը շատ հեշտ էր։ Հա։ Ես անում 2 րոպե վրա կգցենք տեղ, ստեղծիր UL ցանկ մի քանի։ Գրում եմ UL list ֆունկցիայիս անունը։ Դուսը կանչում եմ Վալոջ ջան։ Պարզ է, չէ՞, Վալոջ ջան, որ այն մի ֆունկցիան color box-երի համար է, էս էլ։ Տես էլ չեմ ջնջում, դիկ ջան, ոչ comment-ում եմ, ոչ բան եմ անում, ինչ սա։ Ամեն մի ֆունկցիա իր համար պետք է աշխատի, էլի։ Թե չէ ֆունկցիայի իմաստը ո՞րն է։ Մի քանի տարով, օրինակ 5 տար, ահա։ Գնացինք։ Այս սրան է ձեռ չեմ տալի, Գուրգեն։ Հա, պրինցիպի նույն էլի լիերն էլ է բան, որ անչա, բոլոր խաղերը լինեն։ Կարող դիրի մեջ է բան։ Չէ, նրա հետ գործ չունեմ ես։ Այնի ուրիշ խնդիր է, ուրիշ UL ցանկ մի քանի լի տարերով, օրինակ 5 տար, օքեյ, լավ, մի լի է լինում ուղղակի ունենում մեջը։ Լավ, էս ինքան որ գրեմ, չեմ կարծում։ Տեքստերի մասով գործ կա անելու ստեղ։ Չէ, դե ուրեմն նույնն է թողում տեքստը։ Ահա։ Երբ մկնիկը գալիս է տարի վրա, այդ տարի ֆոնը փոխվի տեղի։ Ես այստեղ մի քիչ բան էլի ստայլով եմ գրել, բայց պրոստը կարա գրեի li get class list get app, մեկ class։ Հենց ման սովորը գալու։ Բոլորը տեղի։ Constant UL-ը հավասար է document query selector all, չէ՞։ Այնտեղ ID տվեցի list-ի մեջից, եթե չեմ սխալվում, ID տվեցի։ Հա, list-ի մեջի բոլոր li-երը։ Li-երը։ Հետո list get for UL-ի վրա մի հատ for each կֆռամ։ Բայց պարամետր չկա։ Նու, UL։ Չէ, միշտ հոգնակի եզակի, հոգնակի եզակի։ Ինչ ենք անելու։ Չէ, Մաուսը over-ի ժամանակ ինքը դառնա դեղին, երբ որ մաուսը out-ին, ինքը դառնա պետք է սև։ Այն որ պետք է Yellow։ Չէ, ստե չեմ կարել։ Ուղղակի style-ի background դառնա։ Կանք երկու ձևով անել, ժողովուրդ, ոնց որ ես, ահա, background color-ը yellow, չէ՞։ Ձեզ լավ չի, բալը չի։ Ու սրա հակառակ դեպքում Mouse out, չէ։ Ա, էս էլ է։ Լավ, արի, mouse out։ Ահա, ահա, ջջջ։ Ահա։ Ուղղակի remove yellow։ Չէ՞։ Իրականում տղեկ, ես խնդիրը տիկ вообще արժեր չի էսով անել։ CSS-ով խի կլինի էսի։ CSS-ով։ Hover-ից հետո։ Դե չէ, իրականում դա կիսակատակ բնական է կանանք, բայց զուտ էսի պետք էր իմինը JS-ով էլ։ Երրորդի պահ կան դե, որ երրորդ կետը ստեղծվելով տարիվը ավելացնում է կամ հանվում է, ես ինչ կլաս։ Հա։ Լինկետ Պրոստը նույն ձևի UL-ի վրա։ UL կետ ադերն լիսինը։ Քլիքի վախտը, չէ՞։ UL-ի վրա toggle անենք, հա։ Class list-ը։ Class list-ը վեճնում մոռանում։ Toggle։ Դες ես երրորդ կետը կլասի անունի համար չեմ գրել։ Դու կարող ես փոխել, ինչ էլ չի անում։ Highlighted-ի տեղը գրենք բան, օրինակ, border տանք, թե font size-ը փոխեմ։ 20 պիքսել, չէ՞, Վալուս, խոսքի է։ Նայ, hover աշխատում է, ու քլիքի վախտ պիտի մնա։ Հոպ, նայ մնաց տիկ։ Երկրորդը, երրորդը, հա։ Ու նույն ձևի հետ քլիկ անելը, քանի որ toggle եմ գրել, Վալուս։ Նայ, դու կարաս ինքնուրույն սենց բաներ անես, հա։ Չէ։ Okay։ Էս հեշտ տնային էր, հա։ Okay։ Ջնջեցի սա։ Եկեք մի հատ ուրիշ բան լուծենք ու հա, որ իրականում հեշտ չի, ես իմ ինչ հետաքրքիր բան է, պրոստը ես հա display none-ի վրա մի քանի հատ օրինակ բերեմ, որը որ իրականում կարող օգտագործվել։ Բայց նայ, քլիկ անելուց կորավ ինքը, ոնց ես հետ բերելու։ Որտեղ ուրիշ կոճակ է սարքել։ Կորողը ու ոնց որ ուրիշ բանը պետք է որոշի, ինի կորի թե չէ։ Այսինքն Ուրիշ button էլի կամ, չգիտեմ, ուրիշ տեղի քլիկը պետք է որոշի, մյուսը երևա թե չերևա, էլի։ Հիմա եկեք շատ չեմ բարդացնում, տղեկ, ես չեմ ուզում ծամեմ այս անիմաստ այս թեման ծամել էլ։ Մենակ մի հատ պրակտիկ օրինակ ցույց տամ։ Վալուս ջան, ֆորմը ունեինք, էլ ֆորմի խնդիրը բնականաբար նորից զրոյից չեմ լուծի, էլի, հա։ Հիմա պատկերացրեք, ուղղակի ֆորմ ունենք այստեղ, մի հատիկ էլ input, խոսքի։ Այսինքն, եթե տեքստ կա, մնա, եթե տեքստ չկա, կորի, կամ տեքստի մեջին եթե համապատասխանեց, Դե՞նց։ Ալի մի հատ է, դա քիչ սենց մի բան անեմ, Գուրգեն։ Գնամ, ուրեմն։ Function for Ահա, ես գիտեի CSS-ի մեջ։ Չէ, input-ը։ CSS-ը մեջ չեմ, նա դրա համար եմ ասում։ Document, query selector, մի հատով, ինձ մի հատ input ա պետք։ Form-ի մեջի input-ը։ Հիմա բաբա, ատում չգտնեմ click-ի համար։ Ատում մեզի պետք չի։ Ուրեմն, K press-ի ժամանակ Կներեք, ընդհանուր Չէ, ընկերս, ես տասի։ Հա, K press-ի ժամանակ, ժողովուրդ ջան, console log անեմ input-ի variable։ Ուրեմն նայեք ինչ հետաքրքիր բան կստացվի։ Ֆունկցիան կանչել էի տեղ, չէ։ Ես ես հիշում։ Պարզ է, չէ՞, այս K press-ը։ Հա։ Մենք միանգամից Բայց ուշադիր եղի։ 7 եմ Պրոստը նայ ինչ խնդիր կա, հիմա 7 եմ գրել վերջի թիվը, բայց կոնսոլում հələ վերջի տվյալներով 5, 6-ով ա պրծնում։ Հա, բայց միշտ մի հատով հետ ան գնում։ Էդի K press-ից է։ Դրա համար, սենց, եթե քեզ պետք Հա, եթե քեզ պետք է, Տիկ ջան, այն պրոցեսը, որ նայ, դու ինչ ես ասում։ Չէ, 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 չէ։ Տարբեր event-ների պրոստը պետք է հետևեք։ Նայ, K press-ը էդի այն պրոցեսն է, որ ասում ես տառը իրականում, կոպիտ եմ ասում, համարվում է լրիվ սեղմված, ոչ թե K press-ի ընթացքում, հա, այսինքն նա ինքը երբ հենց մեկ ուզում ես սխմի, հələ տառը չգրած, ինքը արդեն քեզի event-ը կանչում է։ Տառը, չէ, տառը ուղղակի ինքը հələ չի հասկացել, որ գրված է։ Այսինքն հաջորդ տառը ինչ որ իրանում արդեն։ Դրա համար եկեք գրենք ոչ թե K press, այլ K up, որովհետև երբ որ, Վալեր ջան, դու մատդ մկնիկից թու Դրա համար K press-ը ստեղնաշար Իհարկե, K up-ն ա պետք մեզ։ Երբ որ մատդ մկնիկից էս ստեղնաշարից հանում ես, Վալեր ջան, մեզի այդ պրոցեսն է հետաքրքիր, այդ պահը, հա, տես մի պահից կախված, ինչ տիպի կարա խոսքի սխալ է շտի բան գրածը։ Ջան։ Սխալ են գրում, K։ Վայ։ Եթե չեմ սխալվում, սենց պետք է լիներ։ Նայ, Վալեր ջան, էսի արդեն ինտերակտիվ աշխատում է։ 1, 1, 1, 1, նայ։ Երկու։ Այս մեկը, այս մեկը միշտ համարյա։ Շատ, շատ։ Օրինակ, Ահա, ես գիտեմ, երբ պետք է հեռախոսի կոդը կա, էլի։ Չէ, այդ հիմի, օրինակ, որ հեռախոսի կոդը կա, ինքը առաջ տեսակներեն OK կամ ինչ-որ բանը, ինքը շարունակել բացվել է։ Հա, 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 հա։ Բայց մի ավտոմատ է, այսինքն մի Լրացնում ես, մյուս էլեմենտի վրա է գցում։ Լրացնում ես, մյուս էլեմենտի վրա է գցում, հա։ Հեռախոսի տեսակից էլ է։ Հա, հեռախոսի տեսակից։ Բայց իրականում նայեք, տղեկ, շատ հարմար բան է, ասեմ ինչի է պետք։ Կարող է դու ուզում ես, Վալեր ջան, որ այս input-իդ մեջի գրածը հենց իմի դուսը ստեղ ներքևը մի հատ div ունենաս կամ p ունենաս, ID-ն show, հա։ Ամեն անգամ գրում եմ, այս div-ն էլ եմ վերցնում, բնականաբար, constant։ Div-ի մեջ կան, թե P, ասում div, p show-ն, в общем, հավասար document, չէ՞, query selector, չէ, get element by ID չանեմ, ID չի տվել։ Ուզել է show։ Հա, ID եմ տվել p-ին, չէ՞։ Text content-ը հավասար է input-ի վրա։ Չէ, Վալեր ջան։ Տիկ ջան, պարզ է։ Հա։ Ինչ է կատարում։ Նա ինչ հավես բան դարավ։ Ինչ գրում եմ, այնտեղ հայտնվում է։ Դու Վալեր ջան։ Ջնջում եմ, ջնջվում է։ Ասեք, поиск տալիս օգտագործել, Google-ը եթե Տակը գրում եմ։ Այսինքն նա ինչ ինտերակտիվ բան է, դու տակինին արդեն կարաս սիրուն style-եր տաս, Տիկ ջան։ Հա, բան, ակուրատնիկ կարաս, Վալեր ջան, էսի սիրուն սարքես, ղայդին բան դառնա։ Լավ բան է, չէ՞, Գուրգեն։ Հա։ Երբեմն տղեկ, բանից կախված է։ Լրացրի։ Ասեմ, սրա իրական պետք գալու պահը գիտեք երբ է գալու, երբ որ արդեն սկսենք back-ին запросներ անել, բաներ անել։ Ասեմ ինչի, որովհետև երբ որ դուք գրում եք Google-ում այստեղ поиск եք տալ, հələ ուշադիր եղեք։ Կներեք, լավ, եկեք Ե։ Տեսա՞ր ինչ եղավ, Գուրգեն ջան։ Ես հենց գրում եմ ինչ-որ Ե տառ, տակից բերում է ինչ-որ ցուցակ։ Այսինքն Ինքը հետևել է իմ ստեղնաշարի գրածին։ Էսի input է, տղեկ, չէ՞։ Էսի input չի։ Input-ի մեջ բան է գրում, տակ խոսքի։ Դե ոնց ես հետևում։ Input-ի վրա K add event listener արի, K press-ը, K up-ը։ Հա, չէ, հասկացանք, add event listener արի, K up-ը կամ K press-ը, որ Y ես գրում։ Հա։ Ինքը ոնց է բանը միասան Բանը բան չէ, այնտեղ որ մենք HTML-ի Տակի ցուցակի մասին է խոսքը։ HTML-ի մեջ ինչ որ այդ ինչը մետա բաներով բերում է, թե ինչը։ Հա, չէ, տվեք, դե Google-ի այս поиски սիստեմը մի հատ երգապատմություն է։ Չէ, որ մի մենք օրինակ սարքում ենք սովորական։ Դու չես կարող ասես բան երբեք սարք։ Չէ, մի հասկացա։ Հիմի որ ես input-ի մեջ գրեմ, օրինակ ինչ որ բան, Չէ։ Ինչ որ ցուցակ բացեմ տագից, թե տենց Ինչի հիման վրա։ Չէ, հիմք պետք է լինի, Հա, բա ոնց։ Ինքը մեծ ինֆորմացիա ունի, դրա հիման վրա поиск անում։ Հա, հասկացա։ Այնտեղ առանձին մի հատ ֆունկցիա է։ Ոնց որ ֆունկցիայի մեջ այդ KAP-ի մեջ ուրիշ ֆունկցիա է գրած, կանչած, որ Արեք, լավ, արեք սենց անեմ, որ ավելի, եկեք սենց մի հատ օրինակ բերեմ, որ ավելի պարզ լինի սիմուլյացիա։ Մի հատ ֆունկցիա կսարքեմ, տղեկ, տակը հեսա ես, function search։ Գիտես ինչ անում է search-ը, Վալո ջան, խոսքի մի հատ զանգված ունես, data-ի անունը, որի մեջ կա օբյեկտներ, title-ը եսիմինչ, name, կամ չգիտեմ, կինո, կինո, հա։ Լավ, պատկերացրեք օբյեկտում լիքը բաներ կարող են միշտ լինել։ Էս էլ, չէ՞։ Title-ը կինո, YouTube, չէ՞։ Չգիտեմ, այո, ինչ։ Facebook-ը։ Instagram։ Հիմա ինչ է կատարվում։ Երբ որ ես search ֆունկցիան կանչում եմ, իրան պետք է տամ input-ից վերջին value, որպես պարամետր։ Այնտեղ տեքստ տաս, այնտեղ բան անես, include անես, նո, կոպիտ ասած include անես այդ value, այդ lm. Էսի ջնջում եմ, էսի ջնջում եմ, Գուրգեն ջան, որովհետև ես այս show-ն ուրիշ տեղ կօգտագործեմ։ Հիմա ինչ ենք անում, Վալո ջան, ասում ենք, Դատային վրա որ պիտի խորանք, մի հատ, lm. Փակագծով կամ KSK կամ value, տես include անում այդ բանը։ Կամ նայ, տեքստը։ Կամ filter պետք է անեմ, կամ find, տվեք։ Իրականում ճիշտը filter-ն է, եթե ուզում ես ցուցակ ցույց տաս։ Բանը, find-ը մի հատ այն, հա, ճիշտ է։ Դե եմ ասում, եթե մի հատն ես ուզում ցույց տաս, ամենաառաջի գտածը։ Ինքը ինձ ցուցակ է, մենք կամ ասել է ճիշտ է, կամ սխալ է։ Ով։ Find-ը։ Չէ, find-ը քեզ գտնում է։ Ցուցակ չի անելու, ինքը ամենաառաջին։ Չի անելու find-ը։ Չէ, find-ը քեզ օբյեկտ է տալու։ Find-ը true false չի տալու։ Include-ի հետ է երևի։ Include-ն է, որ true false է տալու։ Հա, find-ը միշտ գտնում է, տղեկ ջան, մեջի այն էլեմենտը, որը որ ման է իր գալու։ Հա։ Հա, հա։ Իսկ filter-ի լավը էս է, այսինքն, չգիտեմ, result-ը, չէ, արդյունքը հավասար է։ Եղած դատան ֆիլտր ենք անում, Վալեր ջան, չէ, lm կամ չգիտեմ, item, հա։ Ինչ պետք է ստուգենք, Գուրգեն ջան, որ item-ը, էս item.title-ը, չէ՞։ Item-ը օբյեկտը չի։ Այո։ Օբյեկտից մեջ title չկա։ Title-ը հավասար է տեքստի։ Include անում։ Հա, include անում։ Include անում ինչ, տեքստը։ Վալեր ջան, այս տեքստը ինչ էր, պրոստը ֆունկցիային պարամետր էր, հա։ Result-ը։ Console log-ը։ Չի աշխատում։ Վայ, մեծատառ։ Ահա։ Հիշում եք այն lower case որ անում էինք։ Title-ը պետք է to lower case անեմ։ Չէ՞։ Բալեր ջան, այս տեքստը պետք է to lower case անեմ, երկուսին է բերեմ նույն մակար։ Այ հիմա հասկացաք ինչի համար է պետք вообще այս բաները։ Title-ի մեջի գրածները lower case չսարքել։ Էս արինք։ Հա, մի անգամ։ Երկուսն է արել է։ Որ մեծատառ փոքրատառ գրելու ցենց խնդիրներ չեն, նայ։ Միշտ է նույնն է բերել, որովհետև տիկ ջան, հələ որ Facebook գրածս բերում է, չէ՞։ Հիմի որ տառնա, որ բոլորի մեջ կա։ Հասավի մեջը մի հատ ա ավելցրա պրծի։ Կամ On։ Քթա։ Օյո։ Գրում եմ առաջի տառը O, երեք հատ բան է բերում։ Որովհետև ոնց հասկացա, ախպեր ջան, Instagram-ի մեջ O չկար։ Հա? Որ երկու հատ O գրեմ, տղեկ, կբերի մենակ Facebook էլ։ Բայց դու ինչ եղել որ title-ը այստեղ։ Ահա, ցուցակը ձեռի տակ է։ Դա գրի URL-ի Result-ի վրա text content-ը for-ը չենք ֆրում, for-ը չենք ֆրում։ Զանգվածի մեջ ինչ էինք պահում։ Օբյեկտներ։ Չէ՞։ Ուրեմն մենք պետք է ստանանք let text-ը final text գրեմ, հա? Final text-ը հավասար է դատարկի, չէ՞։ Ու ամեն անգամ for each ֆրալուց արդեն result-ի վրա պլյուս հավասար կանեմ res-ի մեջի title-ը, չէ՞, Վալեր։ Գիտես ինչ եմ անում, ուղղակի ստանում եմ վերջնական տեքստը։ Չէ՞։ Նա ինչ անում։ Գրում եմ, օ, նայ, կինո, YouTube, Facebook, կպցրեց իրար զուտ։ Գրեմ երկու հատ օ, օ, նայ, մենակ բերեց Facebook տեքստը։ Չէ՞։ Գրում եմ ե, YouTube-ն ա մենակ բերում։ Ինքը քո ցուցակի հիման վրա, հա, քո ցուցակի հիման վրա սարքում եմ մի հատ վերջնական տեքստ, ու այդ տեքստը ինչա պետք անել, ուղղակի այն show-ի text content-ին գրենք հավասարը final text։ Հալո ջան, ես մի final text-ով արի, բայց կարա ես ամեն ինչ ավելի կոկիկ անեի։ Ոչ թե UL-ը սարքեի, նորմալ լիերով տակը ցույց տայի։ Չէ, ցուցակ չի։ Հա, կարելի էր ակուրատ ցույց տալ։ Կամ div-ներ, չգիտեմ, էլեմենտներ որպես։ Հոպա, նայ YouTube։ Նայ, գրում եմ Վալեր ջան, օ, տակը բերում է կինո, YouTube ու Facebook։ Հա, զուտ կպցրել եմ իրար, այդ ինչի դզում էլ ասենց։ Հա, այդ ինչ զուտ, կամ սենց գրել։ Պատկերացրեք, չէ, ավելի պրակտիկ ու իրական իր օգտագործման տեղը որն է Keypress-ի, հա? Արա ինչ էր ուզում ասել վերջի վերջում։ Ես էլ հարցը տա։ Ահա, հիմի նայեք, չէ, էս էլ էր լավ բան էր, պետք էր գաղափար կազմել էլ։ Հիմի add event listener key-ը, class list-ի մասով էր ուզում մի բան ասեի, չէ՞։ Ավելի պրակտիկ։ Key-ը։ Հա, տղեկ, նայեք, նայեք։ Input-ի իմաստը է։ Ահա, եկեք հենց այս օրինակի վրա էլ շարունակենք։ Ուրեմն ունենանք Display none կամ ինչ-որ բան։ Այս պահի տեղը եկեք մի հատ նորմալ UL սարքենք։ Այնտեղ փոխել ես, հա։ Այնտեղ փոխել ես։ Ուզեք այդ ID-ով էի վերցրել մեկը։ Չէ, հա, ID-ով էի վերցրել։ Հա։ Դասի հեչ։ Ինչ։ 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 Հա։ Հասկացա, հա։ Հասկացա։ Հա, քան է դες ուզել։ Հա, լավ, թող բերի, հա։ Հա, ցույց ինգ։ Հա։ Հա, հա, հա։ Բայց ինչ ես կարծում, իմաստ կա բանը։ Դեր խաղում։ Լավ, թող մնա, ճիշտ ես, թող, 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 հա, ճիշտ ես ասում, հա։ Всё, հա, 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 ճիշտ ես։ Հա, շատ լավ։ Հասկացա, հա։ Լուրջ։ Այ, կսկիգամ տեսնենք, ընկեր։ Հա, լավ, հա։ Պրեմո, պրոստը այսօր Արմանի հետ պրեմո բանի մեջ ենք, էլի, տրանսլյացիա։ Ոչ բան չէ։ Ինչ? Ոչ բան չէ։ Չէ, էքսպո են տղեկը։ Այս համալիրում հենց անընդհատ։ Ահա։ Հա, եկեք սենց անենք, ուրեմն։ Շոուն ցույց կտանք, այս այստեղ եմ գրում, հեսա նայեք ինչ ենք անում։ Չէ, եկեք գրեմ empty, հեսա ասեմ ինչի համար, հա։ Էս էլ ID տամ։ Ну, ինքը պարտադիր չի պերնի, կարող է любой էլեմենտ լինի։ Ուր։ Ահա։ Նախ եկեք էսի փոխենք, վալուրջ։ Էսի ինչ անենք, ասենք նախ, էս result-ը որ եկալ ենք, ստե բան չի գրել, չէ՞։ Всё, շատ լավ, տեսեք, սրան էլ ձեռ չեմ տա։ Չէի նշի ինչ էլեմենտ է։ Ինչ մնաց, որ final text-ը իտոգում թո text մնա, էսի կփոխեմ բանով արդեն։ Եվ չէ, որը ինչ UL, li, չէ՞։ Չէ, li փակված։ Հա, UL էի գրել այնտեղ։ Բայց այնտեղ grid-ը այնտեղ HTML։ Հա, հեսա կփոխենք էլի, հələ ներքև չեմ իջել։ Հա, բոլորը նշան արել, get title։ Չէ՞։ Հեսա գրում ենք արդեն ճիշտ է, final HTML։ Հələ գամ կենի ստուգենք, հեսա կասեմ ինչ եմ էնի գրել։ Նախ այստեղ մի հատ հեսա տեքստ եմ գրում, արդյունքներ չեն գտնվել։ Չէ, ինչ պետք է անենք հիմա։ Տիկ ջան, ուրեմն էսի պետք է երևա մենակ այն ժամանակ, երբ որ ֆիլտրը դատա չունի։ Չէ՞։ Ահա։ Այսինքն ինչ պետք է անենք, Գուրգեն ջան։ Display, եթե input-ի, չէ, UL-ի մեջի link ունի գրած ինչ-որ բան, նոր երևա։ Ես UL-ի հետ ինչ գործ ունես էլ։ Result-ը քո զանգվածը չի։ Հա, այդ է result-ի length-ը 0 չի, 0-ա, թող էլ բան, display երևա, եթե 0-ից մեծ է, display-ն ա, Նայեք, իրականում էս empty, չէ՞։ Գնում եմ CSS, ասում եմ հարգելի empty։ Ձեր display-ը միշտ none է։ Ասում է, բա ես երբ եմ երևալու, ասում եմ, str-ի տեղը կասեմ։ Մի հատ ուրիշ կլաս եմ սարքում, անունը դնում եմ show։ Display-ը գրում եմ block։ Առաջի հարկից ինչ որ անհետեթություն։ Չէ՞։ Ահա։ Հիմա գնում ենք։ Empty-ին ես ասել էի, չէ՞, որ քո display-ը none է։ Չկա, չէ՞, տիկ ջան, ստեղ։ Ահա, էս empty-ն կա, բայց display-ը none է, չի երևալու։ Լավ։ Բայց պետք է երևա։ Երբ որ ես ասեմ։ Հա, երբ որ դուք ասեք։ Իսկ ես երբ պիտի ասեմ, Գուրգեն ջան, ասում եմ, եթե result-ը length ունի, length կա, թե հակառակ, եթե length չկա, հա, թող երևա։ Result-ը add class list-ով, չէ, ինչ եմ անում։ Տան, տան գտի։ Տան չես գտի։ Այդ ինչ բան չէ, Ինչ է դե։ Այդով է, Empty։ Empty։ Որ այնտեղ կա, հա, ինչ բանը, այնտեղ բլոկը կլասով է դնում։ Ինչը։ Չէ, բանը, CSS-ի մեջը։ Էս ես էլ օգտագործելու եմ։ Հա, բլոկը կլասով է, հա, հա։ Ես էլ օգտագործելու եմ։ Ահա, եթե result-ը length չունի, empty ինքդ էլ եմ, չէ, վալոր չունի։ Empty-ի վրա class list-ում։ Պետք է add անեմ empty։ Է, ներողություն։ Լա մի րոպե։ Տղեկ, ես վաղ պիտի remove անենք show-ում։ Եթե length չունի ինքը։ Մի րոպե, եթե, հա, եթե length չունի։ Вообще հակառակ, այս պիտի, եթե length չունի։ Եթե length ունի, վալորցան, պիտի remove անեմ show-ում, դե, մի վայրկյան, add անեմ այստեղ show-ում։ Հակառակ դեպքում remove, ճիշտ եմ ասում, տղեկ, թե չէ։ Չէ։ Remove պիտի անեմ։ Remove պիտի անեմ show-ում, հակառակ դեպքում նոր add անեմ։ Հա, այսպես տարբերում է, չէ՞։ Պրոստը դեղը տեղը է փոխել, եթե Հա, հա, հա։ Ուրեմն, օ, կինո, YouTube, Facebook։ Չէ, չէ, ադնովի տարա նոր։ Չարի։ Բայց ինքը որ դեմից երևա։ Չէ։ Քո remove-ը length չունի։ Ես այդ ֆունկցիաս չի աշխատել։ Ես CSS-ով, տղեկ, առաջ անգամ տվել եմ, որ իր display-ն ան, ինքը չի կարող երևալ։ Հա։ Ես երբ եմ ավելացնում դա, երբ որ ինչ-որ մեկը մեկ type անում, չէ՞։ Հա։ Keyup-ի վաղ չես ֆունկցիան կատարում։ Հա, հա։ Չէ՞։ Պարզապես։ Հա, հա, ես չի եղել։ Facebook։ Ահա, բերեց։ Ջնջում եմ, սաղը բերում, չէ՞։ Ահա։ Գրենք օրինակ CD։ Արդյունքում չեն գտնվել։ CD-ն ջնջում եմ, կինո, YouTube, Facebook, Instagram։ Սա ցուցակը սկսեց բերել։ Գրում եմ Facebook։ Բերում եմ։ Դա իսկ գիտեք, որ էսիս bug է։ Եթե բան չկա գրած։ Դու ինչի հիման վրա ես ինձ արդյունք բերում։ Այնինք ասում եմ, խաղի միջի բան։ Դες էդ ինչ եղավ։ Այս ֆիլտրի մեջի բանից եղավ սխալը։ Դատան ֆիլտրելուց։ Գիտես ինչ արեցի։ Ես մինչև այդ պիտի ստուգեմ, ասեմ, եղբայր, արդյոք այս տեքստը вообще կա, թե չէ, որտեղ Վալեր ջան, երբ որ դու սա ջնջում ես, նայ։ Նայ ինչ է կատարում։ Գրիմ, չէ՞։ 1, 2, 3։ Տղեկ, երրորդը դատարկ տեքստ է։ Չէ՞։ Input-ի value-ն դատարկ տեքստ է։ Գիտես դու ինչ ես գնում ասում։ Ասում ես գնա, զանգվածի մեջից ֆիլտրի բեր նրանք մենակ, որոնք որ պարունակում են դատարկ չակերտ։ Դատարկ չակերտ լիբոյն է պարունակում, ախպեր։ Ոնց որ, չգիտեմ, դա միշտ true է տալու։ Ինչ պիտի ստուգես, Վալեր ջան, այստեղ պիտի ասես, եղբայր, եթե տեքստը length ունի, չէ՞, տիկ ջան։ Եթե տեքստը length ունի, այս գործողությունն ա։ Հակառակ դեպքում, հեսա կասեմ ինչ եմ հակառակ դեպքը գրում, որտեղ մի հատ էլ է bug մնալու տակ խնդիր։ Գանք էլ մի հատ ստուգենք, տենենք ինչ ունենք, առաջ անգամ լրիվ նորմալ է։ Գնում կա, կինոն բերում է, Facebook-ը բերում է։ Կինո։ Վալեր ջան, սկսեմ ջնջել։ Վերջինը մնաց։ Գիտես ինչի՞։ Որտեւ երբ որ ես վերջինը ջնջեցի, Գուրգեն ջան, գնաց ստուգեց, տեսավ դատարկ կա, չմտավ ստեղ։ Հերցը, եթե input-ի value-ն հավասար դատարկ չէ։ Input-ի value-ն դատարկ չակերտ արդեն։ Չէ, բայց կտրվում է։ Ինքը որտեւ էլ չմտավ սրա մեջ։ Այդ է, else-ի դեպքում չենք կարող input-ը դատարկել։ Input-ը դատարկվում է։ Նայ, հարցը, input-ը դատարկվում է, տակի ցուցակն է մնում։ Հա, ցուցակի Որտեւ ես գրել էի, ասում էի, եթե արժեք չունի, ջնջի, բայց ես հաշվի չի առել, ախպեր, բայց կարող են դե էլի բան կար գրած։ Բայց ուրիշ կլաս բան, որ ջնջի համ։ Ցուցակը կդատարկեմ, կպրծնեմ։ Չէ՞։ Եթե Գուրգեն ջան, տեքստ չունես, սրճում։ Կարող է հնից բան ա մնացել։ Չէ՞։ Բալեր ջան, եթե հնից բան ա մնացել, չի նշանակում, որ մեզի ինչ պետք է։ Դատարկից։ կինո բերում եմ։ Facebook, վերջինը որ ջնջեմ, ցուցակ չպետք է մնա, չէ՞։ Մենք կրնանք Բառարի բաներ գրեմ, գրում արդյունք չեն գտնվել։ Մենք արդեն ստեղ կրնանք շեմից վրա link դնենք, ինքը գրել Facebook ու մի հատ button ավելացնենք, այդ button-ը սխմենք, մենք ստանում Facebook էջ։ Նայ, href։ Օբյեկտ է, չէ՞։ Խոսքի։ Կրնանք նոր button սարքենք, click տանք, որ տեղափոխում ենք ձեզ։ Որովհետև դեռ դոլար նշան դնես, get, ինչ որ բան get, այսինքն Ասի Facebook-ի href-ը դնենք, չէ՞։ Լավ, էլ Instagram-ը չենք գրել, հա։ Ինչ պիտի անենք։ Պիտի ասենք հարգելիներս, եթե Որտեղ նա դուրիշ դի դեռ բաները, այդ դրա հետ Ինչ անեմ։ Ոնց անեմ, որ click լինի։ Այդ դրա մեջ մի button դրի։ Ինչ button։ Button-ը որ դրի հետո ոնց ես անելու, որ edge բաց։ Ինչ։ Էդի որ Հատիկ պիտի գրես, Ապրեք։ Որ բանը դրան տաս դոլար նշան, բանը, այդ թվում է Բալս ջան, ես լիի մեջ։ Կարա՞ մի հատ հատիկ սարքեմ։ Բայց անբացող փակող է, թե մենակ բացող։ Հենց այդ սիլքեր բացելն է, Հա, հա։ Չէ՞։ Անբացող փակող է։ Հա, իհարկե։ Չէ՞, բա ոնց տեքստ պիտի գրվի մեջ։ Անբացող փակող թե գնում։ Հա, հա, հա։ Href-ի href-ը, չէ՞, Վալեր ջան։ Այստեղ է տեքստը, չէ՞։ Ինչ դրի, href-ը դրեցի res-ի մեջի href-ը ու res-ի title-ը որպես բան։ Սխալ ենք։ Facebook-ը այնտեղ առանց բանի է գրել։ Հա, լավ, ինչով է։ Հա, ուրիշ բան։ YouTube գրել, բաց։ Հա, հա, օքեյ, YouTube-ը գրենք բաց։ Այդ քայլանը գրենք u։ Հա, քեզ է հրաշք։ Ոնց անեմ, որ ամեն անգամ նույնը նույն edge-ից վրա չլինի, էլի, ջղայնացնում է։ Դե նայ, մի գրում եմ u։ Հա, երկրորդ պատուհան բացելը, թե Հա։ մի անգամ այն բլոկը, չէ, սպաս, ինչ է, Չեմ հիշում։ Սպաս, մի հատ կար, գիրք սարքել։ Գիրք է սարքել։ Հա, target-ը բաց։ Ես հիշում եմ, դու քերքով ես ասել։ Չեմ հիշում։ Այդպես մոտ բան էր։ Քերքով, target-ը բաց։ Հիշար, Վալեր ջան, այդ։ Հոպ, նայ, թազա tab-ով բացեց, էսի թողեց։ Տենում եք, որ այս կյանքում հրաշքներ լինում են, իսկ չեք։ Դու որ սենց է, ոնց է նույնը որ։ Դու լավ, ինչ բան, մի հատ սա չեմ գրել։ Հե՞։ Մի հատ սա չեմ գրել։ Սա մի բանի մասն է խոսում, նա input-ի մասն է։ Տնայինը կլինի 4 հատ input-ով, ու սա Բայց մենք ասենք, value-ը հանած մի տեղ մնացած, հադիկ սպանում է։ Չենք կարող բաներ սա, որն վեր պոլիտիկերից եւ վեր բան։ Ես կարող եմ։ Նոր, դու պիտի ունենաս զանգված, որի մեջ լիքը տես բաներ ունենաս, ես նոր որ սարքիկ է, href-ով ու անունով սարքիկ է, ուզում եմ ասում, մեզ մեջ է բունի, մենք է ցելապորում ենք։ Այսինքն, բնի անան։ Հա։ Պրոստը դե տղեկ, դա իրականում ֆրոնտում չեն պահում այդքան ինֆորմացիա, էլի։ Հա։ Դե պրոստը Facebook-ը, հա, քո ասած, այնքան ինֆորմացիա ունի, որ իր համար Մի կոպիտ ասած, մեր գործը այն է, որ մենք կնոքեք սարքենք, կոպիտ ասած, մենք կնոքեք ինչ-որ բաներ սարքենք, իրանք երթան մեջը տերան իշկա, դրանք սեղմելով։ Հա, դե իրականում մեր ֆունկցիոնալն է տալիս։ Տես ոնց որ Facebook Բայց ճիշտ կնոպկեք սարքենք, էլի, որ ճիշտ տեղը Հա, ոնց։ Facebook-ի, հա, Չէ, Instagram-ի, Էլ լիստը է։ Բան չէ, նայ, հիմի դու սարքում ես ինչ որ էջ, որտեղ լիքը բաներ կա գրած, ինչ որ նկար կա։ Այդ նկարը որ սխմես, էնի կորում է, էդ ումա backend-ի էս մի բաժինը, այդ ինֆորմացիան վերցնում, ցուցադրում աստեղ։ Էդն եմ ասում, ճիշտ մեր գործն ասում, մեր գործը ճիշտ ձևի, ճիշտ բան սարքելն է։ Ճիշտ հարցում անել, ճիշտ ստանալ, ճիշտ նկարել։ Բայց տեսեք, տղեկ, ինչ հավես բան դարավ էս։ Հա, դուր է բան։ Եկա սա չի լոգիկա։ Վիկտորիան ստեղծում է, Վիկտորիայի գնում է։ Վալեր ջան, հասկացա՞մ։ Հիմա եկեք նայեք ինչ մի բան ասեմ։ Էսի մոռացա։ Հեսա էս ամեն ինչը Պատկերացրիք ինչի արի էսի։ Էս արդյունքներ, չէ, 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 էս ուրիշ ձև չկա սա։ Արդյունքներ չեն գտնվելու մասը պարզ, պարզ է, չէ՞։ Եկեք էսի ջնջեմ, էսի մնաց անցյալում էս խնդիրը։ Մինչև տնային։ Մինչև տնային է։ Ես ասում եմ, ես այդպես 4 հատ input-ը բան ա գալիս, մի input-ի ոնց կարելի խոսել։ Հիմա եկեք ինչ անենք, ախ։ Թեկուզ թող էսի մնա։ Ուրեմն, constant document բան, input-ը հավասար document selector։ Ահա ID, ID չկա, դեռ type-ը տվեք այս տնով։ Հա։ Վայ, ID չէ։ Form-ը միջի input-ը։ Որովհետև դրեցին դեռ const input-ը, որ բայց այդտեղ չի լի։ Const-ը իմաստ չի ունենում զուտ արդեն, էլի։ Չէ, input-ն է արդեն իմաստ չի։ Դե պրոստը input-ը պետք է գալու մեզ։ Հիմի որ այդտեղ գրենք Ադրբեջան, չէ, հա։ Ահա, հիմա նայեք ինչ ենք անում։ Տղեկ, կա add listener, չէ՞։ Set timeout-ը հիշում եք։ Հա։ Կարող ես բուզելնիկ դներ, հետո դու հələ մինչև բուզելնիկը զնգալը անջտեիր։ Clear timeout։ Հա։ Կար set interval, կար clear interval, չէ՞։ Մի սրան է, Իհարկե։ Այսինքն որ բան wait անես, քանի որ Բայց կներես, այնտեղ set interval-ի մեջ դու պետք է հասնես ինչ-որ պայմանի ավտոմատ կայներ կամ ավտոմատ այդ վաղ կանջատվեր ինքը, որ հասնի ինչ-որ պայմանի նոր։ Չէ՞։ Հա, դե ինչ-որ պայմանից ելնելով դու պետք է clear անես, հա։ Բայց հիմա նայեք ստեղ։ Միսիկ է ինչ-որ պայմանից ելնելով դու կարող ես այս կնոպկա սխմելը։ Հիմա հա, արի նայ սենց նայենք հարցին։ Այսինքն ասեմ, եթե կար, չէ՞, GTA-ի մեջ կոդեր, բաներ, կոդեր կար, չէ՞, որ հավաքում էր տանգեր գլխի դնում տոլի, ես ինչ, հա։ Հա, input-ի մեջի value-ն, եթե հավասար եղավ, ինչ կար այդ տանգի կոդերից։ Պանզերա, տոլի, ես ինչ։ Ինչ անկապ բաներ էր, Հեսոյամ, այ, այ, ալիս։ Հեսոյամ, եթե input-ի value-ն հավասար եղավ հեսոյամի, Ջան։ Հիմա նայեք։ Ուրեմն սենց կանենք, տղեկ։ Եթե հեսոյամ չի, թող ուղղակի կոնսոլում տպի value։ Եթե հեսոյամ ա, հեսոյամ հավաքելուց հետո, լավ, նայեք, սենց բերեմ օրինակը։ Ինչ գրում եմ, վաղուց չեմ, մի բերում եմ կոնսոլ, բայց եթե մեկը գրի Հ, Է, Ս, Օ, Й, Ա, Մ հենց գրեց, տղեկ, դրանից հետո ոչ մի բան չպետք է աշխատի։ Ստեղնաշարը բլոկ։ Հա, ստեղնաշար չես կարող բլոկ անել, բայց էլ input-ի վրա գրածը չպետք է էլ ազդի։ Այսինքն input-ի այս ֆունկցիան չպետք է էլ աշխատի, վաղ երբեք։ Հա, այսի չպետք է աշխատի։ Ապրես։ Տես, հասարակ պայման, Գուրգեն ջան։ Չէ, այս քո ասած դեպքն է, որ ասում ես, մի հատ պայման պետք է լինի, չէ՞ որ իհարկե մի հատ ինչ-որ դեպքից հետո պետք է էդի ոնց որ ֆունկցիան ջնջվի, էլ չաշխատի։ Տղեկ։ Ուրեմն եկեք մի հատ remove event listener ա կոչվում։ Ոնց է, չէ՞, add event listener։ Կա նաև remove։ event listener, ջնջելով։ Նույն բանն է, ահա, remove event listener.js։ Նե։ Ոնց ենք գրել, չէ՞։ Add event listener, input get add event listener։ Այսինքն գրենք, հա։ Input get remove event listener։ Նույն ձևի, key up։ Պետք է ասես ինչն ես ուզում ջնջես, Վալեր ջան, որտեղ դու կարող մի հատ click ես կապել, մի հատ mouse out ես կապել, մի հատ եսի ինչ ես կապել, դու պետք է կոնկրետ իրան ասես որն ես ուզում։ Տայք, բայց հələ եկեք ուշադրություն դարձնենք սրան, էլ։ Էս ինչ է։ True false է։ Ֆունկցիան է։ Ֆունկցիան է, տղեկ։ Իրան պետք է ասես կոնկրետ որ ֆունկցիան ջնջի։ Այսինքն, էս պիտի փաթը դնել ֆունկցիայի մեջ։ Էսի ես arrow function-ներ իրավունք չունեմ օգտագործել։ Տղեկ, այն դեպքերում, երբ որ գիտեք, որ պետք է remove անեք event listener-ը, arrow function երբեք մի գրեք։ Չի աշխատում։ Մի պրոստը հավասար մեկի նշան տեղը դրենք ֆունկցիա։ Մի հատ նորմալ տակից ֆունկցիա եմ սարքում գրել։ Function, հա, search խոսքի։ Քեյապի համար։ Function search։ Էս մեջ ինը պրոստը տեղափոխում եմ այդտեղ ու ասում եմ key-ի վաղ տես ֆունկցիան ուղղել, չէ՞։ Ահա։ Ասում եմ էսի տեղափոխում ենք այդտեղ։ Հիմա listener key up ու search։ Բայց search-ը կանչի։ Չէ՞։ Չէ, իրավունք չունես դու կանչելու, դու իրան ուղղակի ֆունկցիա ես տալի։ Չէ, ներքև է։ Որտե՞ղ։ Search-ը կանչելու է էսի։ Հա, լավ, կներես։ Ես Վալեր ջան, պատկերացիր։ Զուտ էս ֆունկցիան է։ Հա, լավ։ Աշխատում է, չէ՞։ Նայ։ Հիմա չտպեց։ Մեն չտպեց, որտեղ վեշի մեջ չմտավ։ Դե հեսո յամի վաղ տղեկ էլ console log-ը չի աշխատում։ Զուտ, բայց մենակ այդ բառի դեպքում։ Բայց մի նայ։ Ինչ էլ ավելցնում եմ, էլ console log չի լինում։ Всё, ջնջվել է։ Սա ջնջ։ Այդ ֆունկցիան էլ չի աշխատում։ Այն ֆունկցիան, Վալեր ջան, որ ես add event listener-ը արել, այդ էլ չկա։ Չի կանչվում էլ, բացարձակ ոչ մեկ իր մասին չգիտի։ Ասում եմ անհետ կորա։ Okay։ Պարզ է, չէ՞։ Ահա։ Նե, երբևիցե չի աշխատել, դե հենց reload անեմ, նորից կաշխատի։ Տղեկ, շատ կարևոր է, որ պատկերացնենք, որ remove event listener-ը սպասում է երկու պարամետր։ Երրորդն էլ է սպասում, բայց երրորդի մասին ասում եմ քիչ ավելի ուշ, հա։ Այդ դիգրան բանը, երրորդն էլ այն input-ների, չէ, սպասի, մի հատ բան կար, երեք պարամետր։ Չէ, սրա երրորդ պարամետրը հաստատ չես գուշակի։ Իմ բավականին բան ունի։ Այն մի հատ բան կար, երրորդ պարամետր ֆունկցիաների մեջն է, որ տոնի, որ Արման ասաց, երրորդ պարամետրը երևի ֆունկցիաներն են, երեք պարամետրով։ Հա, ֆունկցիայի բանը փոփոխականի բան կար։ Ես հիշում եմ, ինչ-որ ֆունկցիայի փոփոխականների հետ էր կապված։ Ոչ թե ինչ որ Հա։ Հիմա տեսեք, կարևոր է տղեկ, եթե դուք գիտեք, որ remove եք անելու, կոնկրետ ֆունկցիա սովորական պետք է հայտարարեք։ Մենակ այս դեպքում է աշխատելու, մնացած ոչ մի դեպքում չի աշխատելու։ Դե ոնց ես իրան հասկացնելու, որ ֆունկցիա։ Սկսենք այդտեղից։ Չէ՞։ Վալեր ջան, նորով ֆունկցիան ինչ է, ատնարազմի ֆունկցիա է ստեղծում այնտեղ։ Ինչը որ ատնարազմի է, դու չես կարող հետո դա օգտագործես, ասես էսի էր։ Հա՞։ Դրա համար ես իրան առանձին մարդավարի նորմալ ֆունկցիա սարքեցի, որ երբ որ ուզենամ remove event listener տամ, ես իրան կարողանամ ասեմ, որ ախպեր, key-up-ի event-ն ա եղել, կոնկրետ ֆունկցիա։ Հա՞։ Հեսա ինչ կարևոր բան է դա, հա՞։ Այս remove event listener-ը շատ հետաքրքիր ու կարևոր թեմա է, հա։ Չեմ ասի անընդհատ տնելու ես remove event listener անես, դա մենք շատ հաճախ է օգտագործում, բայց Այ որ օգտագործում իմանաս։ Հա։ Հա։ Okay։ Ես էլ remove event listener եմ ասում։ Հա, չեմ բանում։ Okay, remove event listener-ի մասով հասկացանք։ Տղեկ, JavaScript-ում կա մի հատ շատ հետաքրքիր բան, որը որ կոչվում է this։ Հա։ Սա էլի։ Հա, այս։ Այո, բայց դա ինչ-ա, ինչ-ի մանա։ Ոչ մեկ չի հասկանում։ Հələ գրեմ console log this։ Նայ, this էր, չէ՞, ասել։ Ես դա is-ը եմ գրել, բայց վդրուգ ԹՀ is-ը պիտի լիներ։ Ախպեր, էս ինչ հա անդադ input-ը տպում։ Input։ Հա, Վալոջ։ Ինչ գրում, գրում է input ախպեր։ Բայց ինչո՞վ։ Հա, որովհետև կոնկրետ մի հատ image բաց է։ Այսինքն հիմի որովհետև this-ը ներկայացնում է դու ինչ ունես։ Ինչ ունես տեղը։ Ինչի մեջ ես գրել, ինչի մեջ ես գրել։ Հա, որովհետև մենք մեր search-ը կապել ենք input-ի հետ, այն որ this, Դա այս this-ը ոնց որ ասում են JavaScript, մոտ ճիշտ եք մոտավորապես հենց կողերը ֆրազ։ Div ցույց կտա։ Աբրես, աբրես։ Ուրեմն տեսեք, սա աշխատում է մենակ սովորական ֆունկցիաների դեպքում։ Հիշում եք, որ ասում էի arrow function-ի ու սովորական function-ի մեջ սարուձորի տարբերություն կա, բայց առաջի հայացքից մեր համար ուղղակի տեսքային տարբերություն։ Հա։ Հիմա նայ, Գուրգեն ջան, ես որ նորից չգրեի input, add event listener եւ այլն, հա, ես ինչի input-ը սենց հայտարարեցի, որովհետեւ ես հետո պետք է գրեի input get value, չէ՞։ Հա։ Տիկ ջան, ես կարամ էլ էսի ոչ էլ պահեմ։ Չէ, Վալեր ջան։ Հա։ Էս չէր, add event listener key up։ Հա։ Կարամ այստեղ ինչքան որ տեղ կա, որ գրած է input, փոխարինեմ this բառով, this-ի value, this-ի remove, նույնն է։ This։ Այսինքն ոչ էս this-ը կարող լինի պրինցիպի քո փոփոխականի դառնում ինչ ուզես։ Չէ, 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 մի րոպե։ This-ը ֆունկցիայի մեջ կոնկրետ կախված, this-ը շատ տեսակներ ունի, դեպքեր կա։ Չէ, նայ, ես իմ ասածը մի որովհետև օրինակ input-ները մի հատ input ես գտել, այնտեղ պիտի փոփոխական տան դներ input։ Հա։ Եթե մի բանի ես դու գտնում, այդ this-ը կարող է մի բան է դրել։ This-ը լյուբոյ դեպքում կարող է լյուբոյին փոխարինել։ Հա, այդ եմ ասում էլի, եթե այնտեղ օրինակ input-ների զանգված ուներ, այդ this-ը կլիներ այդ input-ների զանգվածի անունը։ Դու կարող ես գրել this get for each ու տենց շարունակ։ Հա, այո։ Այն խոսքի որ չգրենք const input, նույն բանն է, էլի։ Եթե կարաս օգտագործես, էլ ինչի բան անես, մի հատ այդ առանձին փոփոխական մեջ, մեկը հասանելի է this բառով պրոստը։ Նայ ոչ ֆունկցիային եմ պարամետր տվել, տղեկ, ոչ մի տեղից չեմ ստացել սա։ Եթե կոնկրետ մի Այսինքն նայ, գիտես ոնց է աշխատում, եկեք սենց մի հատ բան անեմ, սահման, հա։ Եթե ես մի հատ ֆունկցիա եմ, չէ, տենց բան չի, չես պես ոնց կուզես։ Ուրեմն նայ, եթե ես մի հատ ֆունկցիա եմ, հələ եկեք մի հատ ընդհանուր բացատրեմ, հետո կլավ։ Եթե ես ֆունկցիա եմ, դու div ես, դու input ես, դու p ես, հա։ Եթե ես ֆունկցիան եմ ու կպել եմ input-ին, կպել եմ div-ին, կպել եմ p-ին, ինձ կանչելուց, երբ որ հարցնեմ քո this-ով, կասեմ, ով վրա որ կանչեմ, կասեմ ինքը։ Հա՞։ Պատկերացրու՞։ Անթասիբ բան է։ Կոպիտ ասած, ինքը թուլ մարդ է, ով որ իրան բանը հասնում, ինքը արագ անում։ Ինչը։ Ինքը, ասենց ասած, թուլ օղակ է, ով իրան ասա դու էս ես, ինքը ասում է, հա, ես էլ դիգեմ, ես էլ դիգեմ, ես էլ դիգեմ։ Ինքը այդ բան տելում է, կպած է նրան, ասենց։ Հարցնում են դու ով ես, ասում ես, հա, շեֆին ասում։ Շեֆը ինքն է, շեֆը ինքն է։ Հա։ Ով հարցնում, ասում է, դե ինքն, հա, պատկերացրեք, չէ՞, this-ը միշտ հղվում է դեպի այն էլեմենտ, որի վրա add event listener-ը կպցրած։ Okay, եթե add event listener-ով տվել ես event-ի տեսակը, ստե вообще կապ չունի տղեկ this-ի հետ։ Ինչ event-ի տեսակ ուզում ես տուր, Վալոդ ջան, add event listener-ով ես արել, ֆունկցիա ես տվել, ֆունկցիայի մեջ this-ը ուրեմն 100% էս դեմի էլեմենտ։ Ոչ մի բան չի կարող դա շեղվի, երբեք չի շեղվում դա։ Հիմի Եթե սովորական ֆունկցիայով եք արել։ Հիմի օրինակ զանգու all-ով ենք արել, Okay։ Document selector all, հիմի որ add event listener-ը մենք Query selector all։ Էսի էլ թող մնա ներքև։ Get for each։ Հա։ Էսի input։ Input-ին ասելու եմ Get add event listener, Այստեղ ինչ ա գրած, մենակ this։ This-ը մեր input բանը։ Եկեք պրոստը սենց գրեմ, էլի, այս ֆունկցիոնալ չեմ գրում, պրոստը գրեմ console log, չէ՞։ Log this-ի value։ Input փոփոխական ուշադիր եղեք, որ այս ֆունկցիայի հասանելիության տիրույթի հետ вообще կապ չունի։ Ինչ գրում եմ սրա մեջ, էսա, չէ՞։ Բայց գրել եմ this-ի value, value։ Այստեղ եմ գրում։ Մենակ էսա գրում։ Այսինքն այս ֆունկցիան ում կպնում է, կապում եք ինքը իր this-ը, իր որպիսությունը որպես, իր սեփական ես-ը չունի ինքը։ Ֆունկցիայի համար իր սեփական ես-ը էլեմենտների add event listener-ի պարագայում մենակ, հա, տվեք, եթե ֆիքսեք, մենակ գրեք, որ add event listener-ի ժամանակ this կոչվածը ֆունկցիայի շրջանակներում հանդիսանում է հենց այն էլեմենտը, որի վրա add event listener-ը եղել, հա։ Այսինքն, էսի այս բառը աշխատում է այն դեպքում, երբ որ ինչ-որ լինում է event, Add event listener-ի любой ֆունկցիայի մեջ կարաս գրես, любой ֆունկցիայի մեջ կարաս գրես this։ Չէ, Տիկ ջան, մենակ այս ֆունկցիայի ներսում ա ինքը հասանելի։ Այստեղ։ Այսինքն պիտի любой, նա կապ չունի, բայց պիտի լինի հոստի ֆունկցիա, որ մեջ ինքը լինի հաստ։ Պարտադիր։ Любой ֆունկցիա this ունի, տղեկ։ Բայց դրա մասին ավելի խորը կխոսենք։ Հա։ Okay։ Ինչ եմ ասել։ Okay։ Նայ, всё, ինքը իր սեփական ես-ը միշտ ընդունում է մնացած էլեմենտները։ Պարզ է, չէ՞, this-ը։ Ահա։ Ինչ ունենք, մի հատ remove event listener, չէ՞, որը ինչ էր սպասում, Տիկ։ Երկու պարամետր։ Երբ անի, Ինչ դեպ, որ event-ը, ու մեկ է մեր այո, սովորական arrow function-ով կլինի, arrow function-ով կլինի, այն սրանով, որ սենց տայ։ Կարո՞ղ է remove event listener անել։ Չէ, որտեղ սա առանձին է։ Այս remove event listener-ը, Վալեր ջան, աշխատում է մենակ եթե դու ունես նորմալ search առանձին ֆունկցիա։ Okay։ Այս էլ է սենց։ Ինչ ունենք ասել էլ, մի րոպե։ Այսօր ուղղված վրեժ չի տալիս կոնկրետ։ Այսօր այս общий Ոնց է, այստեղ սահմանը գրեց։ Ինքը մեկան պրակտիկ պետք է անես, որ հիշես իրան։ Չէ, դե, Գրել եմ այդ this-ը, մենակ ադերում ժամանակ աշխատում, մենակ ֆունկցիայի մեջ եւ ընդունում այն էլեմենտի անունը, որի հետ մենք կատարում ենք իրադարձություն։ Այդ կարևոր բան է, գրում եմ, այտենց մտածում որ չեմ լինում։ Մի հատ հետաքրքիր բան ցույց տամ։ Տեսեք, ուրեմն այս մեր input կոչվածը, այս this-ը, գիտեք ում է հավասար։ Տվեք կներեք, ես նախորդ օրինակը էլ հետ բերեմ։ Չէ, այս այն revenue այս այս Բալեր ջան, գիտես չէ, հիմա որ գրեմ this-ը հավասար է input-ի կամ if գրեմ։ Հա, լեզու չանդում, էսի հեչ։ Եթե this-ը հավասար input-ի, alert արա, այո։ Հավասար, բայց this-ը։ Հավասար։ Չէ, this-ով, հա։ This-ը input-ն է։ This-ը input-ն է։ Գնա։ Այո, հենց առաջինը Որի վրա է անեմ, չէ, կներեք, այնի query selector-ով եմ արել, մենակ առաջինի վրա է աշխատել, էլի։ Հա։ Հիմա նայեք, ինչ է ստացվում։ This-ը, ժողովուրդ, նու input, այսինքն եթե this է ու input-ով գնացեք, եթե սա է այդ էլեմենտը, գիտես ոնց որ ինչ լինի այս input-ը, ոնց էր օբյեկտների դեպքում հղման կլյուճը, key, չէ՞, օբյեկտները key-ով էր աշխատում, նույնը ստեղ։ This կոչվածը, Գուրգեն ջան, նույն այդ էլեմենտի, նույն այդ HTML էլեմենտի ինչ որ սպეციფიկ key է, կամ հղում, հա, հասցե։ Ինքը ի՞նչն է համեմատում, էլեմենտիդ հասցեները։ Հա, էլի, հա, մոտավոր։ Նո, իրականում շատ կոպիտ եմ ասում, շատ բարդ եմ արտահայտվում, սենց ասած, այդ բանը, որտեվ ինքը մի քիչ շատ բան է, հա, ինքը հետոյի թեմա է, ինքը իր իմաստներ չունի, էլի։ Այո։ Այդպես որ ամեն ինչ իմանանք ոնց է աշխատում, մնացինք ստեղ։ Տեք ջան, եկեք ես շուտ վերջացնենք, հա։ Ոչ, վերս աշխատեմ, ոչ։ Խնդիր չկա, ուզում